Ո՞նց եք։ Պինդ եք։ Ժողովուրդ ջան, ամեն անգամ, երբ որ այսենց պայքարող, սկզբունքային, հայրենասեր տեսակը տեսնում եմ, հասկանում եմ, որ այս ոչնչություններին դուք չեք կարա պարտվեք։ Հասկանում եմ, որ Ալիևը եւ Նիկոլը չեն կարող այս տեսակին ծնկի բերել, ու այս պարտությունը ժամանակավոր է, ու վերականգնվելու ենք։ Համաձայն եք։ Ապրեք։ Նախ, խոսքս ուղղում եմ ուժային կառույցներին։ Դատախազություն, ոստիկանություն, քննչական եւ ազգային անվտանգության ծառայություն։ Նախ էս ձեր թափ-տպուկներին տիրություն արեք մեկ, եւ երկրորդը, դուք շարունակում եք Նիկոլ Փաշինյանի ձեռքին մնալ գործիք, նպաստել, որ ինքը ամեն օր մեր երկրում տապալի երկրի սահմանադրական կարգը։ Դուք մեղսակից եք դառնում նրա հանցագործություններին։ Հետևաբար, մնացեք օրենքի շրջանակում։ Հունիսի 7-ից հետո կյանք կա, եւ դուք եւս պատասխան եք տալու։ Սիրելի հայրենակիցներ, այս իշխանությունը մի հարց ունի լուծելու։ Ժողովուրդ ջան, մի հատ ուշադրություն այս կողմ էլի կենտրոնացեք ու բաց թողեք։ Այդ մեկ, երկու սադրիչներ, Նիկոլը սադրիչ է, իրան օգնողները սադրիչ են, ուշադրություն մի դարձրեք տես բաներին։ Ավելի կարևոր բանի մասին պետք է խոսենք։ Այս մարդը հիմա էլ զորավարժություն է անում։ Ինչի՞ անում է զորավարժությունը։ Դա չի անում երկրի բանակի մարտունակությունը բարձրացնելու, ժողովրդի ոգին բարձրացնելու։ Այն մարդ, ով հայտարարում է, ես ընտրվում եմ Հայաստանից տարածքներ հանձնեմ Ադրբեջանին, դրանց համար զորավարժություն ի՞նչ նպատակ ունի։ Որ ձեզ կրկին խաբեն, թե իբր դուք պաշտպանված եք, ոնց որ Սու-30-ներն էին ցույց տալի, ոնց որ ասում էին ձեր օդային պաշտպանությունը ապահովված է, որ շարունակեն հանձնել։ Ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանին, Սուրեն Պապիկյանին, այսօրվա Գենշտաբի պետին, ՆԱՏՕ-ի միացյալ զորքերը եթե տաս, 24 ժամ հետո կապիտուլյացիան պատրաստ ա լինելու։ Զորահանդես են անում, հետո էլ ասում են տեխնիկան թողելու ենք հրապարակում, որ ժողովուրդը նկարվի։ Ժողովուրդ ջան, էս ամեն ինչը նկարվելու համար է, որ ձեզ կրկին խաբեն ու տանեն դեպի մահվան բերան։ Էս է իրականությունը։ Հաջորդը, Նիկոլը ասում է, ես երաշխավորում եմ, որ Հայաստանում ադրբեջանցի չի ապրելու։ Լսի, տղա ջան, քու երաշխավորությունը գրոշի արժեք չունի։ Դու ասում էիր երաշխավորում եմ, որ Արցախը Հայաստան ա եւ վերջ։ Հանձնեցիր թուրքերին։ Դու սահմանադրության վրա երդում ես տվել, երաշխավորել ես, որ պաշտպանելու ես Հայաստանի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Այսօր շուրջ 200 կիլոմետր քառակուսի հանձնել ես Ադրբեջանին։ Հետևաբար դու ոչ մեկ ես ու քու երաշխավորությունն էլ զրո։ Այսօր այս հերոսը նաև ասել է, չակերտներով հերոս, ինքը չարիք է, ասել է, որ ես ժողովրդի ծառան եմ։ Եթե ժողովուրդը ուզի, ես գնալու եմ։ Նախ Նիկոլ, դու Ալիևի ծառան ես, ոչ թե ժողովրդի։ Երկրորդը, ժողովուրդը քեզանից զզվում է ու ասում է գնա, ոչ միայն գնա, այլ ռադդ քաշի։ Այսօր նաև, Ժողովուրդ ջան, ասել է, որ եթե 300-ից 500 հազար մարդ հավաքվի, ես կգնամ։ Նախ, այս ամբողջ ընթացքում տարբեր շարժումների ժամանակ տասնյակ հազար մարդիկ հավաքվել են, դու կրակել ես ժողովրդի վրա։ Դիմադրության շարժման ժամանակ, սրբազան շարժման ժամանակ, շարունակ ձերբակալություններ ու սրիկայություններ։ Այսինքն միշտ ժողովուրդը դուրս եկել է։ Բայց հիմա ես եմ ուրիշ պայման առաջարկում։ Կարող ես 24 ժամ դատախազությանը, ուժային կառույցներին ասա, որ ապօրինություններ չանեն։ Ասա, որ մարդկանց չհալածեն, չբռնեն, չձայնագրեն, գործ չսարքեն մարդկանց գլխին։ Տեսնեմ քանի ժամ կդիմանաս։ Այսինքն լինեն օրինականության պայմաններում։ Տեսնեմ քանի ժամ դուք կարողանաս դիմանաս։ Էս մեկ առաջարկ։ Երկրորդը, մի շաբաթ ժամանակ ունես։ Կարող ես 150 հազար մարդ հավաքես եւ ցույց տաս, որ դու ունես լեգիտիմ իշխանություն։ Եթե պայմանը մարդ հավաքելն է, ուրեմն ժամանակդ գնաց։ Դե գնա ու 150 հազար մարդ հավաքի մեկ շաբաթվա ընթացքում։ Չի կարա, չէ՞ ժողովուրդ։ Իհարկե չի կարա։ Ժողովուրդ ջան, ընտրությունը շատ պարզ է։ Այս ընտրությունը անձերի միջև չի։ Այս ընտրությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև է։ Այս ընտրությունը Ալիևի երկու զավակների եւ ազգային ուժերի միջև է։ Հայ ժողովուրդը այլ ընտրանք չունի։ Պետք է ընտրի Հայաստանը եւ Հայաստան դաշինքը։ Ուրեմն ժողովուրդ ջան, ամսի 7-ին մերժում ենք արյունոտ չարիքի եւ մահվան քվեաթերթիկը եւ ընտրում համար, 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 ուրեմն միասին, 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 շնորհակալ եմ։